Ողջույն, եթերում Civilnet-ն է եւ մեր շաբաթական Թուրքիան ինչպես որ կա հաղորդաշարը, տաղավարում ինձ հետ է թուրքագետ փորձագետ Ալին Օզինյանը։ Ողջույն Ալին, մենք այս հաղորդման ընթացքում պայմանավորվել ենք, որ այս հաղորդաշարի ընթացքում ավելի շատ խոսենք Թուրքիայից եւ ոչ Հայաստանից, անկամ եթե որ խոսում ենք հայ-թուրքական Հայաստան-Թուրքիա հարաբերություններից, ավելի շատ Թուրքիայից, թուրքական արձագանքներից ավելի շատ խոսենք, բայց այս անգամ պիտի ես խախտեմ այս պայմանավորվածությունը, քանի որ մի քանի օր առաջ Սերժ Սարգսյանը իր ելույթում, բավական երկարաշունչ երկար ելույթում, նաև Թուրքիայի նախագահին հրավիրեց Հայաստան մասնակցելու ապրիլ 24-ին այս հիշատակի արարողություններին, ինչ ես կարծում, ինչ շարունակություն կունենա, թուրքական կողմից ինչ արձագանքներ կլինեն, և ընդհանրապես կան արձագանքներ, պաշտոնական, ոչ պաշտոնական, չգիտեմ, մամուլի մակարդակով, ինչ է գրվում, ինչ է ասվում ես մասին? Նախ չգիտեմ, որտեղից պետք է սկսել, երևի սկսենք այն բանից, որ միայն Էրդողանը չհրավիրվեց, այսինքն Էրդողանն էլ չհրավիրվեց, ասվեց, որ ընտրությունների ժամանակ նոր ընտրվելիք նախագահը, տեսնենք ով կլինի, այնտեղից սկսենք. Երկրորդը հրավիրվեցին նաև այլ երկրների նախագահներ. Նախ մինչև այստեղ հարցաձակում նման միջոցառում, հիշատակում, չգիտեմ ինչ պետք է ասել, հրավիրում ենք մարդկանց, այսինքն հրավիրվում են մարդկանց, թե ով ուզում է հայերի ցավը կիսել, ինքը կամավոր մասնակցում է։ Առաջին հերթին սա է ինձ համար հարցական։ Այսինքն ոչ միայն դու նկատի ունես ոչ միայն Էրդողանին կամ այն նախագահին, որ պիտի ընտրվի օգոստոսին կայանալիք Թուրքիայի նախագահական ընտրությունները, այլ նաև Օլանդին, աշխարհի տարբեր երկրների նախագահներին, այսինքն դու ուզում ես ասել, որ մենք եթե նույնիսկ հրավիրում ենք հարյուրամյակի միջոցառումներին, այդ հրավերը չպիտի լինի հրապարակային, ներքին խողովակները եւ մարդիկ, ով որ ուզում է գալ հայ ժողովրդի հարյուրամյա ցավը կիսել, կգա, այո։ Ու կարծում եմ հետո էլ պետք է ասենք, իրենք բարի գտնվեցին եւ եկան մեր ցավը կիսելու, ոչ թե հայտարարենք, մենք հրավիրեցինք։ Սա է առաջին հարցականը տայի մոտ, որ ինչի համար ենք նման բան անում։ Իսկ Կալով Էրդողանին երևի նման քայլ Էրդողանին հրավիրելը այն քաղաքականության շարունակությունն է, մեր նախորդ տարիներին որդեգրած ֆուտբոլային քաղաքականության շարունակությունն է, ու այդ, չգիտեմ ճիշտ կլինի ասել, զզվելի, այդ զզվելի գնդակը մեր դաշտում է, հիմա գնդակը ձեր դաշտում է, այս ֆենոմենն է այսօր, որ ապրիլ 24-ին, 23-ին Էրդողանը ուղեր ցղեց առաջին համաշխարհային պատերազմում զոհվածներին, այդ թվում հայերին, ու ինքը հետո հայտարարեց, չէ՞, որ այլևս գնդակը գտնվում է հայերի դաշտում, երևի մենք էլ այս քայլով փորձեցինք այդ գնդակը դեպի թուրքերի դաշտը ուղարկել, սակայն կարծում եմ դիվանագիտությունը հատկապես հայ-թուրքական հարաբերությունների շուրջ այդքան հասարակ չի եւ նույնիսկ ֆուտբոլը միայն այդ գնդակը գցելով չի, այնտեղ ուրիշ քայլեր էլ պետք է արվեն։ Այնուամենայնիվ Ալին, ինչ արձագանքներ կան, ինչքան էլ որ Հայաստանը փոքր պետություն լինի, Թուրքիան մեծ պետություն լինի, Թուրքիայի համար Հայաստանը ոչ կարևոր պետություն լինի, այնուամենայնիվ թուրքերի համար Հայաստանը մնում է, չասեմ կարևոր երկիր, բայց պրոբլեմատիկ երկիր, եւ այս սրանից մեկնելով թուրքերը պիտի ինչ որ ձեւով արձագանքեն, թե պարտավոր։ Չէ, ոչ մի արձագանք այս պահին չկա։ Պաշտոնապես եւ թերթերում եւ գիտական շրջանակներում ոչ մի արձագանք դեռ չկա։ Համենայն դեպս ես ժամանակ թերթում, Պոլսի ժամանակ թերթում կարդացի նրա խմբագիր Արաքոչի կարծիքը, որտեղ նա պաստորեն ճշգրիտ քայլ էր համարում, ինչպես նաև շատերն են Հայաստանում այս քայլը ճշգրիտ համարում։ Մեր թուրքագետներն էլ այսօր տեղեկացանք, որ բավականին համարձակ խիզախ քայլ են համարում այս քայլը, սակայն ինձ համար, իհարկե ես կուզեմ քո տեսակետն լսել, սակայն ինձ համար նախ անհասկանալի է, մինչև գնահատական տալիս ինձ համար անհասկանալի է, ուր են գրավիրում, ինչու համար են գրավիրում, չեմ հասկանում։ Իմ գնա, ես դժվարանում եմ այս պահին որևէ ձևով իրավամ մեկնաբանել, իրավամ ես չեմ ուզում հենց այնպես քննադատական կամ ավելին գովեստի խոսքեր ուղղել
Հայաստանի ղեկավարության, որ այսինչ ճիշտ են անում, պարզապես ես այլ հարց եմ ուզում տալ, գուցե հռետորական է։ Լավ, եթե մենք այդքան կարևորում ենք, որ Թուրքիայի առաջնորդ նախագահ լինի ծիծեռնակաբերդում, իսկ իրավամբ ես համարում եմ, որ դա կարևոր քայլ կլինի հայ-թուրք հաշտեցման ճանապարհին, երկարատև կտրվածքով, ապա Գյուլը էստեղ էր, գուցե այն ժամանակ առաջարկեինք, որ միասին բարձրանային, մանավանդ որ շատ մոտ էին ցեղասպանության այդ հուշակոթողին, հուշահամալիրին, գուցե այդ ֆուտբոլային օրը գուցե ժամանակ գտնեին, ասվել է այն ժամանակ, առաջարկվել է արդյոք Հայաստանի կողմից, Գյուլը ինչ է պատասխանել, իսկ գուցե այն ժամանակ ընդհակառակը թուրքերն ասել են, որ մեր նախագահի կորտեժը պետք է այնպիսի ճանապարհով անցնի, որ ընդհանրապես որևէ մի տեսախցիկ հանկարծ չորսա մեր նախագահին եւ ցեղասպանության այդ հուշահամալիրը, սրանք հարցեր են եւ ինձ համար սրանք են ավելի շատ կարեւոր, այլ ոչ թե Սեր Սարգսյանը։ Դրանից հետո մոտ 3 ամիս 4 ամիս առաջ Դավութոգլուն էր այստեղ գտնվում արտաքին գործերի նախարարը, նույնիսկ ինքը չգիշերեց Երևանում։ Դրանից առաջ էլ 2009-ի ապրիլին այստեղ էր Ալի Բաբաջանը, այն ժամանակ վարդ գործնախարար, գուցե այն ժամանակ առաջարկվեր, որ գնալ, այսինքն իմ համար էլ շատ հարցեր կան, թե այս որտեղից ծնվեց այս առաջարկությունը, այս հրավերը, որը մեր հայ քաղաքական գործիչները, որոնք պաշտպանում են իշխանություններին, ոգևորվում են սրանով։ Ալին, ես ուզում եմ մեկ այլ բանի անդրադառնանք, փաստորեն վերջին շաբաթների ընթացքում Սերժ Սարգսյանի սա երկրորդ Արտ-Թուրքիա ուղերձ, չասեմ, բայց հայտարարությունը, հա, մեկն էլ վերաբերում էր Սոմայի ողբերգության այդ հանքահորների, ես համարում եմ, որ դա, եւ յուրաքանչյուր նորմալ մարդ համարում է, որ դա իհարկե ճիշտ էր, որտեւ տեղի ունեցել ողբերգությունը, այդ ողբերգությունը պետք է կիսել եւ Սերժ Սարգսյանը ցավակցեց դրա համար, այդ ժամանակ Թուրքիան ինչպես արձագանքեց, թե դրա ժամանակը չէր, որտեւ այնպիսի մեծ էր հարված, այնպիսի մեծ էր շոկը թուրքական իշխանությունների համար, որ այն ժամանակ էլ ժամանակ չգտան արձագանքելու։ Ես կարծում եմ մեր արձագանքը ցավակցությունը, որ 301 հոգի էր մահացել, շատ մարդկային էր, շատ տեղիներ եւ շատ կարեւոր էր։ Սակայն մինչեւ թուրքերի կարեւորելը մենք պետք է տա լավ մատուցեինք։ Օրինակ, երբ որ նման ուղերձ ցղվեց, պետք է անմիջապես դա թարգմանեինք անգլերենի եւ դնեինք հենց պաշտոնական կայքեջկերում կամ թեկուզ դրատվական կենտրոնները արագ արձականքեին, թեկուզ մեր այս նույն թուրքագետները, որ այսօր իրանց հարցնում են, չէ, ինչպես է գնահատում, նույն այս ցավակցությունը իրանք մեկնաբանեին ու ասեին, սա հայերի բարի դրացիական կամքի արտահայտությունն է։ Մենք չկարողացանք դա լավ օգտագործել առաջի հերթին, այսինքն կարծում եմ, մինչև արձականքը սпасելը մենք պետք է դա լավ ցույց տանք, թե մենք ինչ ենք արել։ Տեսեք, Էրդողանի Աբիլ 23-յան ուղերձը մոտավորապես 12 լեզուներով թարգմանվեց, թեկուզ արևմտահայերեն եւ արևելահայերեն ահավորված էին, չենք կովում թարգմանությունը, բայց այդ միտքը չէ բոլոր աշխարհին ցույց տալ, մենք մեր արածը չենք կարողանում լավ ցույց տալ ու մնման ստվերում։ Ալին, այն ամենայնիվ մենք բոլորս հասկանում ենք, որ Հայաստանը Թուրքիայի համար թիվ 1 պետությունը չէ, օրակարգում երկրորդն էլ չէ, գուցե տասնյակում կա, եւ հատկապես Թուրքիայի համար Հայաստանը կա, երբ որ հայկական հարցն է առաջ մղվում, երբ որ որևէ երկրի խորհրդարան ճանաչում է հայոց ցեղասպանությունը, իսկ Սերժ Սարգսյանի նախագահության այս 6 տարիներին ընդամենը մի երկիր է ճանաչել, Շվեդիան, Շվեդիայի խորհրդարանը, այն էլ հաջորդ օրը վարչապետը զանգեց եւ Էրդողանից ներողություն խնդրեց։ Այնուամենայնիվ մոտենում է 100-երորդ տարելիցը այս ողբերգության, հայ ժողովրդի պատմության ամենաողբերգական էջը, եւ բնականաբար Թուրքիան պատրաստվում է դրան, նախապատրաստվում է դրան։ Այ դու օրը օրին հետևում ես թուրքական մամուլին, արձագանքներին, ո՞նց են իրենք պատրաստվում։ Պարզ է, որ նրանք պատրաստվում են ժխտողական տեսանկյունից եւ պատրաստ է որ ինչ որտեղ հակահարված տալու ձևով, ինչ են անում թուրքերը։ Տեսեք, իրանք մի կողմից ցավակցում են, փորձում են ցավերը գիսել եւ նույնիսկ թույլ են տալիս որոշ մարդկանց 23-յան, 24 ապրիլյան ցույցեր անել, չեն արգելում ամենայն դեպս, բայց մյուս կողմից էլ լուրջ աշխատանքներ են տանում աշխարհում մեկ իրանց դիվանագետներով, որ այսպես կոչված հայկական բնդումների դեմ պայքարեն։ Այսինքն երկուսն էլ զուգահեռ իրենք տանում են։
Սակայն ցավոք սրտի, որը շատ ծանր է ինձ համար ասել է, իրենց քաղաքականությունը ինչքան էլ ժխտողական լինի, ավելի խելամիտ է ու ավելի դրամաբանության շրջանակների մեջ տեղավորվում է։ Այսինքն թեկուս քիչ, թեկուս սխալ, անցած ամիս Էրդողանը ցավակցեց 100 տարի առաջ մահացած հայերի թորերին։ Սա դրամաբանական էր, սակայն մյուս կողմից նայում ենք մեզ, մենք հրավիրում ենք Թուրքիայի նախագահին ապրիլ 24-ին արիերեսվելու իր պատմության մեջ։ Ինչու իր երկրում նստած չէր կարող արիերեսվել 10 տարվա ընթացքում։ Երևանում պետք է արիերեսվի։ Հետո Երևանը այն քաղաքը չի, որ ցեղասպանությունը այստեղ է սկսել։ Ցեղասպանությունը չէ, որ Ստամբուլում է սկսել, Պոլսում է սկսել, այսինքն իրենց ապրած տեղը շատ ավելի հարմար է այդ ամեն ինչը տեսնելու։ Ամեն ինչ Թուրքիայում է տեսանելի։ Ամեն ինչ տեղի է ունեցել Թուրքիայում։ Ես կարծում եմ, որ մի ամսվա ընթացքում Արտասահմանյան մամուլում էլ բավականին մեծ արձագանք կտավ Էրդողանի ուղերձը, նույնիսկ դա որակավորվեց շատ խիզակ քայլ, շատ մեծ դիվանագիտություն եւ այլն, մենք էլ մտածեցինք մի խիզակ, մի անսպասելի բան էլ մենք անել, բայց դա կարծում եմ մի քիչ իմաստ պետք է ունենա։ Հետո մենք պետք է ճանաչենք ում հետ գործ ունենք։ Տեսեք, Էրդողանը գնում է Սոմա իր ժողովրդին ցավակցելու, այնտեղ մարդիկ իրեն ասում են հերացիր։ Ու ինքը ճղայնանում է, ապտակում է իր ժողովրդին, լրագրողների դիմաց։ Ու մենք սպասում ենք այդ մարդը կարող է գա ու հայերին ցավակցի ապրիլ 24-ին։ Մի քիչ պետք է ճանաչենք մենք ում հետ գործ ունենք։ Ալին, միչև դու պատմում ես, ես նաև մտքով մի այլ բան էի մտածում եւ ասում եմ, այն ինչ որ մտածում էի, ուզում եմ հենց հիմա ասեմ, գուցե, այսպես ասեմ, երեխայական չէ, բայց գուցե չգիտեմ ինչ բառ օգտագործեմ։ Իսկ ինչ ես մտածում, եթե օրինակ հենց հիմա մտկովս անցա, ես ունեմ մի անգամից ասել, ապրիլ 24-ին մենք գիտենք, որ 2010 թվականից Հայդար Փաշա կայարանում, ինչպես նաև Ստամբուլի կենտրոնում տեղի ունենում ապրիլ 24-յան հիշատակի օր ցույց, եւ այդ ցույցը տարին տարու վրա ավելի է մեծ շրջանակներ ընդգրկում եւ ավելի ու ավելի շատ հայաստանցիներ Սփյուռքից նաեւ գնում է մասնակցում են։ Իսկ եթե 100-ամյակի օրը, մանավանդ որ սկսվել այնտեղ ցեղասպանությունը, Սերժ Սարգսյանը վեր կենա եւ գնա այնտեղ այդ սովորական այդ քաղաքացիների այդ մոնվարի, ինչ կլինի։ Ինչու՞ չէ։ Կամ այդ թուրք ժողովուրդը կա այստեղ։ Մենք ոչ թե հրավիրենք, բայց ներքին կապերը ստեղծենք ու այդ մարդկանց բերենք ստեղ ու Արտասահմանյան մամուլը լուսաբանի, ասեն 100 թուրքեր են եկել այսօր ծիծեռնակապերտ։ Լինում են, չէ՞, 1-2 հոգի արդեն գալիս է։ Դու պատկերացնում ես Հայաստանի առաջնորդը, նախագահը, ով էլ որ այդ օրը լինի, 100-ամյակի օրը, դու պատկերացնում ես շատ մեծ աղմուկ կլինի, պորսում է եւ աշխարհի, պատկերացնում ես ինչքան ինչ ուշադրության կենտրոնում կլինի, հա։ Բայց ըստեղ կարծում եմ Թուրքիան էլ Հայաստանն էլ մենք գտնվելով արևելքում եւ լինելով, չգիտեմ ճիշտը ասել, այդ տղամարդկային ազդեցության տակ մնացած երկիրներ, այստեղ բանն էլ կա, չէ՞, ես իրավոտքին չեմ գնա։ Այսինքն մենք պետք է նախ հասկանանք, որ այդ քաղաքը, պոլիսը, այն քաղաքն է, որ հայ մտավորականությունը այնտեղ է սկսել մեծանալ, զարգանալ, զարգել եւ այնտեղ էլ ոչնչացվել է։ Այնտեղ ոչ թե Օսմանյան կայսրության մայրաքաղաքն է աղել, այնտեղ մեր մտավոր մայրաքաղաքն է աղել։ Այս ամեն ինչը մի քիչ ընկալման խնդիր է, ինձ թվում է, նախ պետք է այդ ընկալման վրա աշխատենք։ Եվ վերջինը, էլի ուզում եմ, Հայաստանով սկսեցինք, Հայաստանով էլ ավարտենք, Ալին, մենք էլ ենք ոնց որ թե պատրաստվում 100-ամյակին, ինչ որ հանձնաժողով կա, նիստեր են անում, բայց այդ մասին մենք շատ բան չգիտենք, մենք շատ բան չէ, մի փոքր բան իմացանք կապված այդ անմոռուկ այդ բանի հետ, ծաղիկի հետ, որ ընտրվել է որպես լոգո։ Ընդհանրապես մենք ոնց ենք պատրաստվում 100-ամյակին, ինչ որ բան անում ենք, թե չէ։ Դե բավականին լավ ենք պատրաստվում, ես ինչքան հասկացա, չակերտյալ լավ, այսինքն կարգախոս ունենք արդեն, լոգո ունենք, այնտեղ վերնաշապիկներ են դպրում։ Այսինքն մի քիչ շոուային չի, մի քիչ մանավանդ որ շարմ ընկերությունն է, այլ շարմ ընկերությունը ասոցացվում է շոուի հետ։ Օրինակ, բանը համայնական խաղերի համար ենք պատրաստվում, կամ քրիստոնեության 1700-ամյակին, այնտենց մի տեսակ չասեմ խանդավար, բայց անհասկանալի նախապատրաստություն է կատարվում։ Ես կարծում եմ, որ սա այն հարցն է, որ պետք է լուծել, արդարությունը վերականգնել, չասեմ մոռանալ, բայց օրակարգից հեռացնել, որ մեր հաջորդ սերունդները առողջ մեծանան։ Այսինքն իրանք այլևս չլինեն ցեղասպանված երեխաներ եւ երիտասարդներ, մենք այդ բերից պետք է ազատվենք։
Շնորհակալություն Ալին, ես հիշեցնեմ, որ Civilnet-ի տաղավարում Թուրքիան ինչպես որ կա այս նոր համեմատաբար նոր հաղորդաշարի շրջանակներում զրուցում էի թուրքագետ եւ փորձագետ Ալին Օզինյանի հետ։ Շարունակեք հետևել Civilnet-ին։